2021 թվականի դեկտեմբերի 22-ին Երևանի քաղաքապետ ընտրված Ռաչիա Սարգսյանը պաշտոնավարման առաջին 3 ամիսների ընթացքում հասցրել է օրինականացնել Հայաստանի ամենաթանկ ծառայություններից մեկը մատուցող Դվին հյուրանոցային համալիրի անօրինական կառուցված մոտ 16000 քառակուսի մետր տարածքը։ Այս մասին ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ Երևանի քաղաքապետարանից։ 2021 թվականի սեպտեմբերի 14-ին Երևանի դերասան քաղաքապետ Հայկ Մարությունյանը հայտարարեց, որ ապօրինի շինություն կա Դվին հյուրանոցի վրա։ Ասեմ ավելին, բացի այդ ապօրինի կառուցված երկու հարկերից, հենց համալիրի վրա տարօրինակ երկու հարկանի մի կառույց էլ է ավելացել ապակեպատ։ Դվին հյուրանոցի հետևում գտնվող շենքի վրա էլ է հարկեր ավելացել, և դրա հետ կապված կառուցապատողը երկու ճանապարհ ունի. կամ երկու հարկերը պետք է վերացնի, կամ ամբողջ շենքը որպես ինքնակամ կառույց պետք է օրինականացվի, վճռական հայտարարեց Հայկ Մարությունյանը, և այլևս չիմացվեց հարցն ինչպես լուծվեց։ Ժողովուրդ օրաթերթը հարցում ուղարկեց Երևանի քաղաքապետարան, պահանջելով հայտնել, թե ինչպես լուծվեց ապօրինի կառուցված հարկերի հարցը։ Ի պատասխան քաղաքապետարանից հայտնել են, որ 26-11-2021 թվականին Երևանի քաղաքապետարանը դիմել է Դվին հյուրանոցային համալիր փակ բաժնետիրական ընկերությանը, կապված Հայաստանի Հանրապետության կառավարության 18-05-2006 թվականին ինքնակամ կառույցների օրինականացման և տնօրինման կարգը հաստատելու մասին համար 912 որոշման շրջանակներում Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանի Պարոնյան փողոցի համար 40 հասույմ նախագծային շեղումներով կառուցված և ինքնակամ կարգավիճակ ձեռք բերած շինության օրինականացման հետ։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի ճարտարապետության և քաղաքաշինության վարչության կողմից 06-12-2021 թվականին տրվել է մասնագիտական եզրակացություն, որի հիման վրա կայացվել է Երևանի քաղաքապետի 03-02-2022 թվականի համար 330-A որոշումը ինքնական կառույցները օրինականացնելու մասին։ Որոշման կես տրամադրվել է համապատասխան նախագծման թույլտվություն, օրինականացվող կիսակառույց շինությունը ավարտին հասցնելու նպատակով։ Տեղեկացանք նաև, որ ընդհանուր օրինականացվել է ապօրինի կառուցված 15823.85 քառակուսի մետր կառույց, որի համար 228654633 դրամ 09-03-2022 թվականին Դվին հյուրանոցային համալիր փակ բաժնետիրական ընկերությունը վճարել է Երևանի համայնքային բյուջե։ Այսպիսով ստացվում է, որ երբ Արտակ Թովմասյան Հայրենիքի փրկության շարժման օրերին Բաղրամյան փողոցում սպիտակ վրաններ էր տեղադրել և պայքարում էր Հայրենիքի փրկության համար, ԿՊԱ-ական քաղաքապետը սպառնաց նրան քանդել Դվինի ապօրինությունները։ Իսկ երբ Արտակ Թովմասյանի դրած վրանները քամին տարավ, ինքն էլ մոռացավ Հայրենիքի փրկությունը, ոչ միայն օրինականացվեցին ապօրինի տարածքները, այլև շինթույլտվություն տվեցին ապօրինությունը միջև վերջ կառուցելու համար։ Շարունակելի